Շնորհակալություն, պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլենք անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն, սովորեք ճշմարտությունը լսել։ Ես կարծում եմ, հարգելի պատգամավոր, սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լրություն դալիճում, լրություն դալիճում, պարոն Ղազինյան, լրություն, հարգելի գործընկերներ, լրություն, ես խնդրում եմ ձեզ կոռեկտ մնալ։ Որն էր ոչ կոռեկտ։ Մարդկանց ազգային ժողովի, ասում եմ ազգային ժողովի, վարչապետին անունով, անունը ձևափոխելով, կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում, ես կկիրառեմ կարգապահական տուժ և ընդհանրապես կոռեկտ պետք է լինեն բոլոր այս դահլիճում։ Շնորհակալություն։ Սրանից հետո տենց ալինելու կամ նենց ալինելու նման արտահայտությունները հրահրող, խնդրում եմ զերծ մնալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե մնացած իմ խոսքերի բովանդակության հետ դուք համաձայնեք եւ ամեն ինչ օքեյ է, ես ոչ մի ձեր խնդիր չունեմ ասելու Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները։ Իմ համաձայնությունը ստեղ կարեւոր չի, ստեղ կարեւոր է կոռեկտությունն է։ Կարող եմ շարունակել։ Այո, կարող եք, բայց կոռեկտ սահմաններով։